Ստեփան Ավանյանի պարային համույթը 18 տարեկան է, ավանդույթի համաձայն համույթի ներկայացուցիչները օրը իսկական տոնի են վերածել Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում ներկայանալով համերգային ծրագրով։ Համույթի 18-ամյակը չի վրիպել նաև քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի աչքից, քաղաքապետի կողմից խորհրդանշական նվեր է հանձնվում համույթին, նաև շնորհակալագիր գեղարվեստական ղեկավար Տաթևիկ Սպիրյանին։ Շնորհակալագրում քաղաքապետը մասնավորապես ասել է. «Ջերմորեն շնորհավորում եմ ձեզ անիպարային համույթի 18-ամյակի կապակցությամբ. Համույթը այս տարիների ընթացքում բազմիցս բարձր է պահել մեր սիրելի բնորանի պատիվը, բացի այդ պարային գրագիտությամբ կրթել ու դաստիարակել է բազմաթիվ սաների. Այսօրն էլ ևս մեկ առիթ է հետ հայացք նետելու անցած արգասաբեր ճանապարհին, հանդես գալու հաշվետվությամբ և այդ հիմքով նայել առաջ. Մաղթում եմ ձեզ երկար տարիների նույնքան արդյունավետ աշխատանք և բազմաթիվ հաջողություններ», մեջբերման ավարտան։ Անիպարային համույթը ևս մեկ մրցանակի է արժանացել Հակոբ Պարոնյանի անվան կոմեդիայի թատրոնում տեղի ունեցավ Հայաստանի ազգային պարարվեստի միության կողմից կազմակերպված ամենամյահ պարատուն փառատոնի գալա համերգ մրցանակաբաշխությունը, որտեղ իր մասնակցությունը ունեցավ նաև անիպարային համույթը, արժանանալով արծաթափայլ պարուհի արձանիկին և հավաստագրին։ Մշակութային իրադարձությունները այսքանով չեն սահմանափակվում, մայրաքաղաքում տեղի ունեցավ նաև ազգային նվագարանների անսամբլների համահեկական առաջին մրցույթ փառատոնը, նվիրված Հայաստանի անկախության 25-րդ տարեդարձին։ Ստեփան Ավանի մշակութային օջախները կրկին պատվով ներկայացան, մասնավորապես Ստեփան Ավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատի անսամբլը ստացավ 3-րդ կարգի մրցանակը, իսկ Ստեփան Ավանի արվեստի դպրոցի անսամբլը գեղարվեստական ղեկավար Մարգարիտա Մկրտչյանի գլխավորությամբ արժանացավ խրախուսական դիպլոմի։ Եվս մեկ մշակութային իրադարձություն կրկին Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում, այս դեպքում էլ ստեփանավանցիները այցելեցին Մհեր Մելիքյանի մենահամերգին։ Մելիքյանը մշակույթի պալատի տնօրեն Անուշ Ղարաքեշյանի կողմից արժանացավ ուշադրության, իսկ ստեփանավանցի հանդիսատեսը Մելիքյանին ընդունեց ու ճանապարհեց բուրըն ծափահարություններով։ Մարզկենտրոնում կայացավ ազգային նվագարանների ժողովրդական երգի «Պարի ասմունքի» ամենամյա լոռումարզային մրցույթ փառատոնը, որին մասնակցում էին նաև Ստեփան Ավանը ներկայացնող անհատ կատարողներ ու խմբեր։ 9 տարի անընդմեջ կազմակերպվող մրցույթ փառատոնը նպատակ ունի վերհանել ազգային ու դաստիարակել մատաղ սերնդին։ Յուրաքանչյուր տարի մրցույթ փառատոնը ընդլայնում է իր աշխարհագրությունը, այս տարի ևս ներառելով ինչպես մարզի խոշոր քաղաքային, այնպես էլ տարբեր գյուղական համայնքների ընդհանուր թվով 250 մասնակից։ Ստեփան Ավանի մասնակիցները արդեն 6 տարի անընդմեջ մասնակցում են այս փառատոնին, որի ընթացքում գրանցել են տարբեր հաջողություններ։ Ստեփան Ավանի մշակույթի պալատի տնօրեն Անուշ Ղարաքեշյանը, կարևորելով նման փառատոնների անցկացումը, նշեց, որ այն մեծ դեր ունի ազգայինի պահպանման գործում։ «Մենք աշխատում ենք պահպանենք մեր մշակույթը, մեր ազգայինը, որովհետև մենք կկորցնենք մեր հայ դիմագիծը, եթե մեր ավանդականը չունենանք»։
Մրցութային փուլից մեկ շաբաթ անց կայացավ գալահամերգը, որին մասնակցում էին առաջինից երրորդ կարգերի և դափնեկրի կոչման արժանացած անհատ կատարողներն ու խմբերը։ Այս տարի ևս փառատոնին առավել շատ մրցանակներ գրավեց Ստեփան Ավանի թիմը։ Մասնակիցները առաջին կարգի մրցանակի արժանացան ասմունք և ազգային պարանվանակարգերում, ինչպես նաև արժանացան դափնեկրի, երկրորդ և երրորդ կարգերի մրցանակների։ Ստեփան Ավանի քաղաքապետարանի և World Vision Հայաստանի Ստեփան Ավանի տարածքային կենտրոնի հետ համատեղ քաղաքապետարանի դահլիճում կայացավ Sky երիտասարդական ակումբի ձևավորումը և առաջնորդների մրցույթը։ Ակումբի ձևավորմանը մասնակցում էին 18-ից 35 տարեկան երիտասարդներ։ Sky ակումբը հանդիսանում է երիտասարդական ոչ ֆորմալ կրթության վայր, որը օգնում է երիտասարդներին զարգացնել տնտեսական հզորացմանը, միտվածմտություններ ունենալ և դրսևորել ակտիվ քաղաքացիական դիրքորոշում։ Դասընթացները իրականացվելու են փորձարական կրթության և համայնքային ծառայության մատուցելու միջոցով, որը կնպաստի 4 հիմնական հատկության ձեռքբերմանը՝ ակտիվ քաղաքացիություն, աշխատունակություն, սոցիալական ձեռնարկատիրություն և առաջնորդություն։ Ակումբի նպատակներից է դրական փոփոխություններ գնանցել թիրախային 5 խմբի մոտ՝ առաջնորդներ, մասնակիցներ, մասնակից ընտանիքներ, կրթական հաստատություններ և համայնքներ։ Սկայ ակումբի կողմից իրականացված ծրագիրը կնպաստի համայնքի բարեփոխումներին։